Իմ սիրելի աշակերտ, ողջույն։ Ուզում եմ կրկին անգամ քեզ հիշեցնել, որ քո այս աշխատասիրությունից, քո գրագիտությունից է կախված քո պետության բարօրությունը։ Այդ է պատճառը, որ ես ամեն օր այս տեսադասերի շնորհիվ կփորձեմ քեզ մի փոքր օգնել, մի փոքր էլ առաջ տանել, որպեսզի մնացած յուրաքանչյուր խոչընդոտ կարողանաս հաղթահարել և տեր կանգնել քեզ քո երկրին ու քո իրավունքներին։ Այսօր նախատեսել եմ ՎՖ-ի ուղագրությունը։ Դու ինքդ էլ կհամոզվես, թե որքան հեշտ է այն։ Ընդհանրապես երկու բան պետք է հիշես, և կհամարես, որ դու ՎՖ-ի ուղագրությունն արդեն անգիր գիտես, որն է դա իմ սիրելի փոքրիկ։ Ընդհանրապես երկու բառ կա, որտեղ լսվում է ՖՀ-նչյունը, բայց գրվում է Վ։ Ավտո և հարավ բառերն են։ Հետևաբար այդ արմատներով կազմված բոլոր բառերը՝ ավտոմեքենա, ավտոկայան, ավտոտնակ, հարավային, հարավարևելյան և այլն։ Ընդամենը քեզանից պահանջվում է հիշել ավտո և հարավ բառերը։ Ուշադրություն դարձրու ուղախոսությանը։ Հնչելու է Ֆ, ավտո, հարավ։ Բայց մի անգամ այն պետք է հիշես, որ այս երկու բառն է այն գաղտնիքը, որն ունի ՎՖ-ի ուղագրությունը։ Ավտո, հարավ, և դրանցով կազմված բոլոր բառերը, գրելու ես Վ տառով։ Մնացած բոլոր դեպքերում, ինչ լսում ենք, այն գրում ենք, խոսքը Վ-ի և Ֆ-ի մասին է։ Եթե ես ասում եմ հավ, այլևս դու չես մտածում, լսեցիր Վ, Վ-ն գրում ես, արվակ, լսում ես Վ, Վ-ը ես գրում, նավ, նավթ, վարել, օվկիանոս, կավ, վարդ և այլն։ Իսկ հիմա կխնդրեմ ուշադրություն դարձնես Ֆ-ի հնչմանը, տուֆ, շան արտաբերած ձայնը, հավ-հավ, պատեֆոն, ասֆալտ, ֆուտբոլ, ուֆ, ֆիլմ և այսպես շարունակ։ Այսինքն, հենց կլսես Ֆ հնչուն տառը, համարցակ կգրես, եթե խոսքը ավտո և հարավ բառերի մասին չէ։ Հուսով եմ շատ արագ կկարողանաս մտապահել և այլևս ՎՖ-ի ուղագրությունը քեզ համար ոչ մի դժվարություն չի առաջացնի։ Մնացած բոլոր դեպքերում կխնդրեմ ուշադիր լինես և համարցակ գործես։ Հիշիր, համարցակությունը ևս գործի կեսն է։ Այնպես որ քեզ հաջողություն եմ մաղթում և իհարկե ինչպես յուրաքանչյուր տեսադասի վերջում, այս տեսադասի վերջում ևս փոքրիկ առաջադրանք կատարենք։ Իհարկե դու արդեն գիտես ինչ պետք է անել։ Կկանգնեցնես տեսադասը, կգրես, ապա կմիացնես և կկատարես ինքնաստուգում։ Իմ աշխատասեր աշակերտ, եթե քեզ մոտ ևս ամեն ինչ ճիշտ է, կեցես, շնորհակալ եմ, որ շատ ուշադիր ես։ Այդպես շարունակիր, իսկ եթե հանկարծ որևէ սխալ ես թույլ տվել, չվհատվես, կրկին անգամ նայիր տեսադասը և ամեն ինչ ամրապնդիր։ Շնորհակալ եմ քո ուշադրության համար։ Ստեսություն։